Քհրաշք նամենոր ուղերձների շարք, աստված քեզ հետ է։ Մենք շարունակում ենք ուղերձների մեր նոր շարքը, որը կրում է «Դու կարող ես վայելել հաղթանակի բերկրանքը» անվանումը։ Ընթերցենք այս շարքի հիմնական աստվածաշնչյան խոսքը. «Մի վախեցիր, որովհետև ես քեզ հետ եմ, մի զարհուրիր, որովհետև ես քո աստվածն եմ, ես քեզ կզորացնեմ և կօգնեմ քեզ, նաև քեզ նեցուկ կլինեմ իմ արդար աչով»։ Եսայա Մարգարեություն 41-րդ գլուխ 13-րդ խոսք։ Սիրելի բարեկամ, երբևէ նայել ես վեր ու ասել, «Տեր, ինչու չօգնեցիր ինձ, երբ այս հիվանդությունը եկավ իմ կյանք, երբ բոլորը ինձնից երես թեքեցին և ես մենակ մնացի, երբ խնդիրներ առաջացան իմ ընտանիքում, երբ ֆինանսական իրավիճակը ծայրահեղ ծանր էր, կամ երբ անցել ես այլ նմանատիպ իրավիճակներով»։ Ես իմ ամբողջ էությամբ հավատում եմ, որ Աստված չի վախենում իրեն ուղված մեր անկեղծ հարցերից, այդ մենք պետք է պատրաստ լինենք ընդունելու նրա պատասխանները։ Նաև հավատում եմ, որ Աստծո խոսքի մեջ մենք կարող ենք գտնել մեր բոլոր հարցերի պատասխանները կամ գոնե սկզբունքները, որոնք օգնում են մեզ հասկանալու մեր իրավիճակը և ելք գտնելու կյանքի անգամ ամենաանհույս փակուղիներից։ Ես բացարձակապես համոզված եմ և անձնական փորձս բազմիցս հաստատել է, որ իմ կյանքի ամենացավոտ ժամանակներում Աստված իմ կողքին է եղել ու ինձ չի լքել։ Աստծու համար թանկ ու սիրելի զավակ, Տեր Աստված քեզ հետ է և նա երբեք քեզ չի լքի, եթե դու Քրիստոսի աշակերտն ես և որոշել ես կյանք տապրել Աստծու կամքը ճանաչելով և նրա կամքին հնազանդվելով։ Տես Հռոմեացիս 8-րդ գլխի 31-34 հատվածը։ Աղոթում եմ, որ այսօր Աստծու խոսքը զորացնի քեզ, մխիթարի և հաստատի քո հանդեպ նրա անսահման ու անփոփոխ սիրո մեջ։ Միայն վստահ եղիր, որ դու Տեր Հիսուսի աշակերտն ես և ապրում ես նրա մեծ հանձնարարականն այս երկրի վրա կատարելու փափագով։ Եվ վերջում ընթերցենք Մատթեոսի Ավետարան 28-րդ գլխի 18-20 հատվածը։ Հիսուսը մոտեցավ, խոսեց նրանց հետ ու ասաց. «Ինձ տրվեց ամեն իշխանություն երկնքում ու երկրի վրա. Արդ գնացեք, աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, և ահա, ես ձեզ հետ եմ բոլոր օրերին, մինչև աշխարհի վերջը»։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։